Caribbean Cruise դեպի Catalina եւ Baja Mexico։ Ժողովուրդ ջան, Thanksgiving-ին գնում ենք cruise Tatians Travel մեզ տանում է cruise park տանք Աստծուն։ Հետո մեր Mr. X-ն էլ գալիս է, հետո մեր Maxim-ն էլ։ Maxim-ը չէ։ Ես Mr. X-ը չեմ։ Էտուր իրան, ես իրան Մոսկով եմ ճանաչում։ Մեկ անգամ ևս Tatians Travel-ի հետ նոյեմբեր 26-ից մինչև նոյեմբերի 30-ը, այո, 5 օր 4 գիշեր Կարնիվալով մեկնում ենք այս անմոռանալի եւ հաճելի նավագնացությամբ։ Մասնակցում է Վահիկը իր գանձերի հետ, Մաքսիմը եւ Mr. X։ Տոմսերի եւ հավելյալ տեղեկությունների համար զանգարեք միայն եւ միայն Tatians Travel-ին 818 550 8790։ Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, այս շաբաթ ձեր համար պատրաստել եմ տարբեր նյութեր, ունենք անհատական ճամփորդության նյութեր, նաև պատրաստել եմ մեր 2015 թվականի շրջապտույտները, որը խմբային շրջապտույտներ են, այդ ցանկը առաջի մասում խոսելու եմ ձեր հետ Caribbean կղզիներից մեկը, որը շատ վրան հետաքրքրություն կա եւ շատ լավ կղզի է, ինքը ունի նորեն նույն ձևի իր սպտակ ավազը, կապույտ ջուրը եւ յուրահատուկ է, քանի որ ունենք մարդիկ զանգում են անհատներ, չունեն փաստաթուղթ, բայց ուզում են ճամփորդեն երկրից դուրս, չեն ուզում գնան Հավայի, այլ օտարտեղ որտեղ կարող են գնան։ Ուրեմն Caribbean կղզիներից երկու կղզիներ կան, մեկը Puerto Rico-ն է եւ US Virgin Islands-ը։ US Virgin Islands-ը ինքը 3 կղզիից է բաղկացած, որից մեկը St. Thomas-ն է եւ St. Thomas-ում այս տարի կառուցվում է, այսինքն այս հյուրանոցը եղել է, բայց Dreams հյուրանոցը, որը AM Resort-ի մի մասնաճյուղերից է, այս հյուրանոցը գնել են եւ վերանորոգում են եւ դեկտեմբեր 21-ից իր բացումն է լինելու իբրև all-inclusive Dream հյուրանոց եւ այդ անձերը, որ փաստաթուղթ չունեն Ամերիկայի համար, բայց ունեն ID, California Driver's License, California ID կամ այլ նահանգների ID, օրինական ID, այդ նահանգի միջոցով դրված ID-ն իրանք շատ հեշտությամբ կարող են ճամփորդեն St. Thomas եւ վայելեն այդ Caribbean ծովը, վայելեն այդ սպտակ ավազը եւ մնան ընտիր հյուրանոցը։ Այս առիթով ձեզի ցույց կտանք մի փոքր տեսահոլովակ St. Thomas-ի մասին եւ հետո կվերադառնանք մի փոքր պատկեր կա հյուրանոցի մասին եւ կխոսենք դրա մասին։ Խնդրեմ միասին դիտենք այս փոքր տեսահոլովակը։ St. Thomas is 14 miles long and 3 miles across and is the most heavily populated of the U.S. Virgin Islands. Because of its natural deep-water harbor, it's a stopover for Caribbean cruise liners. The island offers some 40 beaches, the most famous of which is Megan's Bay Beach. The water is warm and clear and lends itself to a wide variety of water sports. Here are some of the largest and most complete yachting facilities in the Caribbean. St. Thomas is part of the United States, complete with U.S. Postal Service. However, driving still follows the British system on the left side of the road. Seaplanes dock in the harbor in the capital city of Charlotte Amalia for access to nearby islands. The town is enhanced by the way the harbor nestles itself amongst the hills. St. Thomas has been blessed with a beautiful natural harbor and a stunning hilly terrain. Some of the best views are from an elevation, accessed by a cable car located near the harbor. This way, cruise ship passengers who don't get much time to tour the island can make the trip up the hill to get the most scenic pictures. As you ascend, you are treated to a thrilling view of this spectacular 18th century Caribbean port town that can host as many as 10,000 cruise ship passengers a day. You can also see other islands unfold in a scenic panorama. Once at the top, there are shops and refreshments, as well as a park where you can hike a ways to get other vantage points of this photogenic island. Այո, ինչպես տեսակ սա St. Thomas-ի մասին էր, իսկ խոսելու ենք Dreams հյուրանոցը, որը իր բացումը կատարվելու է դեկտեմբեր 21-ին այս տարվա St. Thomas-ը
այդ տեսահոլովակում տեսակ ինչպես ինքը բլուրներ է, ուրեմն այս հյուրանոցը սարքվել է բլուրի վրա եւ ինքը իր private ծով եզերք ունի, սա հյուրանոցի ուղղակի մի մասն է, որ ինչպես նայում է ծովափը, իր շատ ընտիր տեսարան ունի դեպի ծովափը, հյուրանոցի լողավազանը եւ իր սենյակները այս հյուրանոցը տեսնում եք ինքը քանի որ sense կլորակ սարքված է ամենը օշնվիու են իսկ սենյակները տարբեր կարգի սենյակներ ունեն երկու անկողինանով մեկ անկողին բոլորը ունեն իրանց բալկոնիները որ կարող եք դուրս նստեք եւ վայելեք այս գեղեցիկ ծովափը ու միջև հանգստություն է բերի ունի տարբեր ճաշարաններ ունի բոֆե եւ ռեստորաններ որ կարող եք ռեզերվ անել եւ գնաք թե լինի ամերիկական օտար ռեստորաններ ունի իսկ St. Thomas-ը շատ հայտնի է նաև նորապսակների համար եւ այն անձերը որ ուզում են ունենան destination wedding ինչպես որ տեսնում եք հյուրանոցը ինքը պատրաստությունը կարող է ձեր համար կատարի ունի այդ հարմարությունը որ արարողությունն է կատարում եւ հյուրասիրությունը եւ բոլոր ժողովուրդը կարող են մասնակցեն եւ միասին զվարճանան ուրեմն սա ինիկատի ունեցեք St. Thomas-ն է եւ կարիք չունեք ունենալ Ամերիկայի փաստաթուղթ որ դուք օրինական եք այստեղ մնում եթե ձեր գործերը դեռ ընթացքի մեջ է եւ ուզում եք օտար տեղ ճամփորդել բացի Ամերիկայում եւ Ամերիկայի կղզիներից մեկը որում շատ եք ճամփորդում Hawaiian կղզիներն է ուրեմն սա օտար alternative է ձեր համար եւ միայն կղզին է որ ունի all inclusive ընդհանրապես Caribbean կղզիները նրանք որ Ամերիկայի են պատկանում all inclusive չունեն Puerto Rico-ն էլ Ամերիկային է պատկանում, բայց all-inclusive չունի, ուրեմն St. Thomas-ը լինելու է առաջինը, որը պատկանում է Ամերիկայի հպատակության տակ եւ կարող եք գնաք, վայելեք եւ հյուրանոցը ունի all-inclusive package, Dreams-ը ընտանեկան հյուրանոց է, միայն զույգերի համար չի, ուրեմն լրիվ ընտանյոք կարող են երեխաների համար շատ ընտիր ծրագրեր ունի եւ կարող եք ձեր արձակուրդը անցկացնել այդ գեղեցիկ կղզին եւ հյուրանոցը վայելեք Ուրեմն այսքան մենք խոսում ենք St. Thomas-ի մասին Իսկ ինչ վերաբերվում է մեր մյուս տարվա ծրագրերը, ունենք բազմաթիվ խմբային շրջապտույտներ, սկսած special-ները, որ ձեզի կբացատրեմ, ունենք Cancun-ի համար special մարտ-ապրիլ մայիսները, մարտ-ապրիլ ամիսները, որը աշակերտների spring break-ի ժամանակ է եւ սա է Dreams հյուրանոցն է, որը այս տարի է բացվել, Dreams Sands-ը Cancun-ի ճիշտ մեջն է լինում ու ունենք նաև Puerto Vallarta-ում Rio Pacific-on հատուկ special-ներ դրա վրա կա կարող եք 5 գիշեր 6 գիշեր այսինքն ձեր ցանկությունը բայց շատ ընտիր արժեքներ են հիմա առաջարկում ուղղակի թուրիստներ են դեպի Puerto Vallarta եւ դեպի Cancun իսկ մեր special-ներից խմբային special-ներից որ այս տարի բացի որ ապրիլ ամիսվան ունենք մեր Երուսաղեմի շրջապտույտը դեպի Երուսաղեմ, մայիս ամիսին ունենք Երուսաղեմ եւ Ռուսաստան։ Ուրեմն առաջ այցելելու ենք Երուսաղեմը եւ հետո գնալու ենք միասին Ռուսաստան, այցելենք St. Petersburg, Leningrad, Նալինում եւ Մոսկվա ու վերադառնանք Los Angeles։ Իսկ մյուս տարվա մեր շրջապտույտները, որը սկսելու են փետրվար ամսից, ինչպես խոսել ենք անցյալում, ունենք Թայլանդը, Թայլանդ, Բանգկոկն ենք լինելու, Հոնգ Կոնգ եւ հետո գնալու ենք Սինգապուր, իսկ մարտ ամսին ունենալու ենք Հնդկաստան եւ Դուբայ, ապրիլին Զատիկի համար ունենալու ենք ուխտագնակցություն դեպի Երուսաղեմ, Նրանք, որ անցյալում մեր հետ եղել են, գիտեն ինչ intense ծրագիր է սա
եւ ինչքան բավարարություն եք, հոգեկան բավարարություն եք ստանում այս ճամփորդությունից, մեր հետ լինում է հոգևոր եւ ամբողջ այս ճամփորդության ընթացքում բացի որ տեսնում եք տեսարժան վայրերը, նաեւ մասնակցում եք բոլոր եկեղեցական արարողություններին։ Այս առիթով ձեր համար մի փոքր տեսահոլովակ ունենք Երուսաղեմի մասին, խնդրեմ միասին կդիտենք եւ հետ կվերադառնանք։ The old city of Jerusalem is a walled city that was founded in 1004 BC by King David. Even today, you enter one of the many gates to get into the city itself. You soon find yourself in winding passageways and winding roads, full of shops and history, all built over time. One of the key areas in the Old City is the Western Wall, or Wailing Wall, a spiritual place for the Jewish people, where there's segregated sides for both men and women to worship. The wall itself has an air of history, and every crack and orifice is filled with little notes with both prayers and wishes. The surrounding site has a sense of heritage as both young and old come to worship, and celebrate, as many even come for bar mitzvahs. Leaving the Western Wall, back onto the winding streets, it's only a short walk to the Muslim Quarter and the Dome of the Rock. The Dome of the Rock holds great significance for the Muslim faith as a place where they believe that the Prophet Muhammad ascended to heaven. Only a short distance from the Muslim Quarter is the entrance of the Stations of the Cross, where you can walk in the footsteps of Jesus as he moved towards his crucifixion. Each station has a story, like Station 5 where Simon helped Jesus carry the cross, or Station 6 where Veronica wiped his face. As you continue to walk uphill and follow the various stations of the cross, more and more people join the walk as you get closer to the Church of the Holy Sepulchre, the tomb of Jesus Christ, and the site of the crucifixion. The church's open courtyard soon opens the gateway into the basilica, where you find the stone of anointing where Jesus' body was prepared for burial. Many altars fill the basilica, each one following the remaining stations of the cross, and the Golgotha altar, where the site of the crucifixion of Jesus occurred, is one of the most ornate in the entire building. The main structure is the Holy Sepulchre itself, the tomb of Jesus Christ, and the site of the resurrection, where visitors from around the world line up to enter the tomb in order to pray. The full site is one of deep spirituality, where many people come to pray and worship in their own way. Leaving the Church of the Holy Sepulchre, it's again an only short distance to the site of the Last Supper where Jesus met with his disciples prior to the crucifixion. After leaving the old city of Jerusalem, it was a short drive to Bethlehem across the Palestinian border. As the road descends into Bethlehem, you see the shepherd's field, where the shepherds had originally seen the Star of the Nativity to announce Jesus' birth. Across from the Church of the Nativity is Manger Square, where every year there's large Christmas celebrations in order to celebrate Jesus' birth. The Basilica of the Nativity is one of the larger structures in the area, dating back to the 4th century. Entering through a small door, you soon find yourself in the ancient building, ornately decorated by the Greek Orthodox. Even the old original 4th century mosaic floor is visible in the main foyer.
And during our time at the Basilica, there was a service in session. Այո, այս Երուսաղեմի մասն էր եւ չմոռանանք, որ մայիս ամսվան ունենալու ենք ինչպես ամեն տարի, այս տարի էլ նաեւ ունենալու ենք մեր մայրերի օրվա քրուզը, 3 օրվա քրուզը լինելու դեպի Էնսինադա, հիմիկվան իսկ կարող եք արձանագրվեք եւ չնչին գումարով ձեր տեղերը կարող եք ապահովեք, ինչպես իմանում եք, ամեն տարի ունենում ենք entertainment, երաժշտություն, թատրոն, միշտ տարի էլ նաեւ ունենալու ենք նման ծրագիր, բայց քանի որ դեր կանուխը եւ օտար ծրագիրներ ունենք դեր դեմը, մենք այդ ծրագիրը դեր պատրաստ ենք հայտարարելու, հիմա ծրագիր ունենք Thanksgiving-ին, cruise ունենք, չմոռանաք, որը լինելու է նոյեմբեր 26-ից մինչև 30-ը, ընտիր օրեր են, աշխատանքի օրեր չեն, ընդհանրապես 80% ավել մարդկանց համար երեխաները դպրոց չունեն այդ չորեքշաբթի օրը, նավը ճանապարհվում է Long Beach-ից, չորեքշաբթի գնում ենք, ամսի 26-ին եւ Կիրակի առավոտյան վերադառնում ենք, ուրեմն գործի բերումով հանգիստ եք, կարիք չունեք մտածեք թե ինչ եք եփելու, թուրքին ինչ պիտի անեք, եկեք միասին վայելենք այս 4 օրը, ուրախանանք եւ հետ կվերադառնանք, կդիմավորենք նոր տարին։ Նոր տարուց հետո ինչպես ասեցի եւ տեսանք Երուսաղեմի մեր ուխտագնակցությունը, իսկ մայիսին Mother Day-ից հետո ունենալու ենք Երուսաղեմ եւ Ռուսաստանը։ Ռուսաստանի բերումով երկու շատ կարևոր կետերը Լենինգրադը, որը հիմա Saint Petersburg-ն է կոչվում, այցելելու ենք Saint Petersburg-ը եւ դրանից հետո գնալու ենք Մոսկվա, 2 գիշեր Մոսկվա ենք մնալու եւ վերադառնալու ենք Լոս Անջելես։ Քանի որ Saint Petersburg-ը շատ սիրված է եւ հայտնի է եւ ունի բավականի թանգարժան, թանգարան եւ տեսարժան վայրեր, այդ բերումով ձեր համար ունենք մի փոքր տեսահոլովակ Saint Petersburg-ի մասին, միասին դիտենք եւ հետ կվերադառնանք, խնդրեմ։ St. Petersburg is quite simply one of the most beautiful cities in the world. Founded by Peter the Great in 1703, he dreamt of building a city to rival Europe's greatest capitals. His dream was well and truly realized, as St. Petersburg overwhelms with opulent palaces and fine art, architectural splendor and majestic landmarks. So, where to begin in this city so full of sights? For first-time visitors to St. Petersburg, the Hermitage Museum is a must. Home to the world's largest collection of art, it's said that to truly appreciate each of the 3 million pieces would take 11 years. The museum spans 6 buildings, including the lavish Winter Palace, regarded as one of the most beautiful buildings in the world. Throughout an endless series of rooms are masterpieces by some of the greats, including Da Vinci, Picasso, and Rembrandt. If you've a passion for art, history, or architecture, or if you just want to explore St. Petersburg's most famous attraction, the Hermitage is not to be missed. St. Petersburg is also home to some magnificent churches, such as St. Isaac's Cathedral. Taking 40 years to build, the cathedral's dazzling golden dome can be seen for miles. Not to be outshone is the colourful Church on the Spilled Blood. With its onion domes, mosaics and spires, this elaborate building is like something from a Russian fairy tale. As well as its eye-catching churches, St. Petersburg is renowned for its majestic palaces, such as the stunning Catherine Palace. With its striking blue and white facade stretching for nearly 1,000 feet, this is one of the world's largest palaces. The palace was loved by Catherine the Great, who would hold extravagant costume parties in the Great Hall. It's said she owned 15,000 dresses
and never wore the same one twice. Another of St. Petersburg's remarkable palaces is Peterhof, which was built on the orders of Peter the Great as a rival to Versailles in France. Set amid acres of beautiful parkland, the palace is surrounded by French and English-inspired gardens, with the gorgeous Grand Cascade providing a spectacular centerpiece. Hopefully, this has given you an idea of what St. Petersburg has to offer. It's a dramatic and captivating city like no other, which will remain in your memory long after you've left. Անշուշտ այս կարճ ժամանակում դժվար է լինում, որ ձեզի բոլոր նորույթները ներկայացնել եւ տարբեր տեսահոլովակներ տեսնեք եւ գոնե դուք իմանաք թե ինչ է կատարվում այս շրջապտույտների ժամանակ։ Չմոռանաք մյուս տարվա մեր ծրագրերը ունենք նաև ինչպես անցյալում հայտարարեցի ամեն 5 տարի մեկ է տեղի ունենում Իտալիայում սա Passion Plane-ը, որ լրիվ այդ Հիսուսի գալը դեպի Երուսաղեմ, իր խաչելը, թաղում այդ ամենը կատարվում է ժողովրդի միջոցով, այսինքն it's a live act լինում եւ արտիստներ չեն որ խաղում են, ուղղակի այդ մասի Իտալիայի մասի ժողովուրդը իրանք ամեն տարի չէ, ամեն 5 տարի մեկ ուղղակի հավաքվում են եւ այս թատրոնը կատարվում է ու լրիվ տարին չի լինում, սա լինում է հունիսից մինչև սեպտեմբեր, իսկ մեր ճամփորդությունը լինելու է հունիս ամսին եւ այցելելու ենք Torino, մասնակցելու ենք այդ թատրոնին եւ մի մոռացեք 5 տարի մեկ է լինում, այնպես որ եթե այս անգամ փախցնեք, մեկ հատ էլ 5 տարի պիտի սպասեք, որ մեր հետ այս ճամփորդությունը կատարեք։ Իսկ հուլիս ամսին ունենալու ենք մեր Mediterranean Cruise-ը Բարսելոնայից դեպի Հունաստան 12 օրվա շրջապտույտ է Royal Caribbean-ով, ունենալու ենք մեր Alaska-ի cruise-ը եւ նաեւ լիքը ծրագրեր միջև 2015-ը վերջանա, բայց խոսում ենք մոտակա ծրագրերի մասին, որոշ ճամփորդությունների վիզայի կարիք ունեք, այնպես որ ինչքան շուտ եք արձանագրվում, ձեր տեղերը ապահովում եք դիպոզիտով եւ մենք կարող ենք ձեր վիզայի գործերը ժամանակին դասավորենք, որ ճամփորդության օրերին իրարանցում չլինի եւ ամեն ինչը վստահել ենք տեղին է եւ որևէ մեկը վիզայի խախտում կամ անախորժություն չստացվի որևէ մեկի համար։ Եթե հավելյալ հարցեր ունեք, խնդրում եմ կարող եք զանգահարել մեր գրասենյակը 818-550-8790 եւ մենք սիրով ձեզի կօգնենք եւ կաշխատենք պատասխանենք ձեր հարցերին։ Այսքանը այս շաբաթ, մինչեւ մեր հաջորդ ծրագիրը, ստեսություն բոլորիդ։ Thanksgiving Cruise դեպի Catalina եւ Baja Mexico։ Ժողովուրդ ջան, Thanksgiving-ին գնում ենք cruise Tatians Travel մեզ տանում է cruise park տանք Աստծուն։ Հետո մեր Mr. X-ն էլ գալիս է, հետո մեր Մաքսիմն էլ։ Մաքսիմը չէ։ Ես Mr. X-ը չեմ։ Էտուր իրան, ես իրան Մոսկով եմ ճանաչում։ Մեկ անգամ եւս Tatians Travel-ի հետ նոյեմբեր 26-ից մինչև նոյեմբերի 30-ը, այո, 5 օր 4 գիշեր Կարնիվալով մեկնում ենք այս անմոռանալի եւ հաճելի նավագնացությամբ։ Մասնակցում է Վահիկը իր գանձերի հետ, Մաքսիմը եւ Mr. X։ Տոմսերի եւ հավելյալ տեղեկությունների համար զանգարեք միայն եւ միայն Tatians Travel-ին 818 550 8790։